Չկա տնտեսական զարգացման հնարավորություն, եթե դու չունես լավ ճանապարհներ, հատկապես Արցախում, որտեղ ճանապարհները ոչ միայն տնտեսական, այլև ռազմավարական նշանակություն ունեն։ Այս շաբաթ բացվեց 114 կիլոմետր 600 մետր երկարությամբ Վարդենիս Մարտակերտ նոր ու այլ ընտրանքային ճեպուղին, որը զգալիորեն կրճատում է ոչ միայն ժամանակը, այլև տարածությունը։ Ճանապարհն ունի 10 և ավելի մետր լայնություն, որից 7 մետրը երթևեկելի երկշերտ ասֆալտապատ հատվածն է։ Ամբողջ ճանապարհը կահավորված է ժամանակակից բոլոր ատրիբուտներով։ Ոչ թե ավտոմեքենայով, այլ հեծանիվով որոշեցին Հայաստանից հասնել Արցախ։ Հիմա արդեն հետ են գալիս չեխ հեծանվորդներն, առաջիններից էին, որ փորձարկեցին Վարդենիս Մարտակերտ ճանապարհը։ Ահա նա է մեզ բերել լեռնային այս ճանապարհը փորձարկելու։ Դե գիտեք, Չեխիայում այսպիսի լեռներ չկան, ուր մնաց թե լեռների միջով անցնող այսպիսի ճանապարհ։ Իվանը ճանապարհը շարունակելուց առաջ վայելում է վերջին կտոր շոկոլադն ու անցած ուղին բնութագրում միայն մեկ ժեստով՝ ընտիր է։ Վարորդները նույնպես սիրեցին Վարդենիսից Մարտակերտ ձգվող ճեպուղին, այն դեռ չէր բացվել, շինարարներն արդեն ստիպված էին տեղ-տեղ փակել, երթևեկությունը դադարեցնելու ու աշխատանքը շարունակելու համար։ Շինարարն ու ծրագրի ղեկավարը օրվա մեջ գոնե մի քանի անգամ անցնում են իրենց կառուցած ճանապարհով ու ստուգում այլ ընտրանքային մայրուղու բոլոր հարմարությունները։ Վատ, ամենավատ տեսանելի, ամենավատ շրջադարձերին տեղադրել ենք նաև հայելիներ։ Եթե ներքևից մեքենա գա, մենք հայելու մեջ անպայման այստեղից կտեսնենք։ Մեքենայից իջնում են ու վերջին անգամ համոզվում, որ ճանապարհի իրենց այդքան տանջած պրոբլեմատիկ հատվածներում ոչ մի խնդիր էլ չկա։ Ստիպված էին նույնիսկ Իտալիայից մասնագետ կանչել, որ հասկանան, թե ինչու է պատրաստի ճանապարհը փլուզվում։ Տակը կա խորքային ջրեր, մինչև 7 մետր նույնիսկ խորության վրա։ Իտալացի ու վրացի մասնագետները չհասկացան, բայց հայ շինարարները գործը գլուխ բերեցին, կառուցածը նորից քանդեցին ու ջրի հունը փոխեցին։ Մետաղական սվայները խփված, որը լանջը պահում է, դրա վրա հավաքած է այս ցանցապարկերը։ Հիմա կանգնել են ճամփեզվին ու հիանում են ոչ մի կաթիլ ջուր։ Դրենաժային համակարգը ստորգետնյա ջրերն ուղղորդում է, պոլիեթիլենային գովն էլ նոր կառուցած ճանապարհը խոնավությունից է պահում։ Ճանապարհին մնացել է հատուկեն տեխնիկա, ընդամենը մի քանի օր առաջ աղմկոտ այս բազայում հիմա հուզիչ ու սպասողական լռություն է։ Ասֆալտ արտադրող գործարանը կանգ է առել, մեքենաներն էլ կազմ ու պատրաստ սպասում են վերջին հրահանգին։ Այս օրվա ընթացքում արդեն սաղ կվերադասավորվի, որը գնալու է կգնա Երևան կամ մի ուրիշ օբյեկտ կարգավորենք։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհն անցնում է 29 բնակավայրերով։ Ճանապարհին զուգահեռ կառուցվել են մայրուղուց դեպի Չափար Դադիվանք տանող հատվածները, նորոգվել է Դրմբոնից դեպի Մարտակերտ տանող ճանապարհը։ Ճանապարհի կառուցումից առաջ գյուղացիները հաճախ են դժգոհում, աշխարից կտրված սպասում են։ Ձունը սկսում է դառնում բացարձակ անանցանելի։ Դեպքա պատահում, երեխեք են հիվանդանում, չեն կարողանում շտապ տեղափոխել։ Սա 4 տարի առաջ էր, երբ բրունտային ճանապարհը հաղթահարում էին միայն ուազները։ Վարդենիս Մարտակերտը կառուցելու որոշման պահը Հայաստան հիմնադրամի գործադիր տնօրենը հիշում է։ Հոգաբարձուների խորհրդի նիստում կայացրեցին որոշումը։ Ընդհանուր երկարությունը 114 կիլոմետր է, արժեքը մոտավորապես 30 միլիոն ամերիկյան դոլարի նմանժեք։ Արավարթանյանը հիշում է նաև միջազգային արձագանքը, ռազմավարական նշանակության մայրուղին կառուցելու հայտարարությունից հետո արտասահմանյան մամուլը լուրը բուրըն քննարկեց։ Նշեցին Հայաստանահայկական հիմնադրամի նման որոշման մասին և հայտարարեցին, որ փաստորեն այս որոշումով Հայաստանը կոշտացնում է իր բանակցային դիրքերը։ Երբ տրակտորներն ու շինարարները հայտնվեցին նաև ճանապարհին գտնվող գյուղերում, հասկացան, հիմա արդեն ապրում են աշխույժ տարածքի ճանապարհի եզրին։ Այսօր արդեն ով խանութներ մեծացնում է, ով բիզնես գաղափար ուներ, իրականություն դարձրել։ Ժողովրդին օգտակար են, էլի։ Սարճ ջուր բան խմելու համար գոնավիճ Հովանան Զարզանն ու Սուրենն էլ որոշեցին իրենց ձեռքով փայտով կառուցել դեռևս անանուն ընտանեկան բիստրոն։ Բիստրո հիմա են ասում, հետո նաև կառաջարկեն ապուր ու ավանդական ճաշատեսակներ։ Կարևորը ճամփորդներին կուշտ կերակրեն ու ծարավը հագեցնեն, բիստրոյի անունը հետո էլ կմտածեն։ Պարոն Սուրենի ձեռնարկած, ծրագրած դիզայներով սահմանակը։
Անվադողերը հուշում են, որ այս տան Բաքում էլ ընտանիքի անդամները մեծից փոքր կնորոգեն ճանապարհին փչացած ավտոմեքենաները։ Մի բաժակ սառը ջուրն էլ տան ամենափոքրն իր վրա է վերցնում։ Պապիշկա է սարքում։ Դժվարին, բայց երկար ճանապարհն արդեն անցել են երկու հանրապետությունների նախագահները, բարերարների ու շինարարների հետ բացում են 116 կիլոմետրանոց երկար սպասված նոր ճանապարհը։ Արցախի առաջնորդ այլընտրանքային ճանապարհն անվանում է նաև ռազմավարական։ Նույնիսկ անավարտ վիճակում Մայրուղին կատարեց այդ կարևորագույն առաքելությունը ապրիլյան պատերազմի ժամանակ, անխափանկապ եւ ամուր թիկունքապահովելով ողջ Արցախի հանրապետության Վարդնից Մարտակերտ ճանապարհն արժեցավ 17 միլիարդ դրամ, գումարի մի մասը հատկացրել են երկու պետությունների կառավարությունները։ Ցուցանակնել է հուշում մյուս մեծ մասը համայն հայության ջանքերով է կառուցվել։ Կես միլիոն դոլար նվիրաբերած ամերիկահայ բարերար Անրանիկ Բաղդասարյանը նոր ճանապարհը դեպի Սիրտ Արցախ տանող այդքան պակասող արյունատար երկրորդ անոթն է կոչում։ Խթան պիտի հանդիսանա, որ մեր ժողովուրդը միասնապար Միասին, առանցսելու ես հայաստանցի եմ, ես ղարաբաղցի եմ, ես լիբանանցի եմ, այլ բոլորը միասին պիտի սկսին։ Հիմա արդեն ճամփրուկային տրամադրությամբ ու գործն ավարտին հասցրած շինարարական ընկերության տնօրենը թիկնել է իր տունը դարձած վրանային բազայում ու մեկ առ մեկ թերթում է բոլոր այն ֆոտոներն ու վիդեոները, որոնք հիշեցնում են անցած ուղին։ Նույնիսկ հիմա մեծ ոգևորությամբ է նայում, թե ինչպես իր տղաները տրակտորից էլ մեծ քարերը պայթեցրին, սողանքը կանգնեցրին ու գեղեցիկ ճանապարհ կառուցեցին։ Պայթեցումից հետո անսասան մնաց միայն այս ժայռաբեկ օրը, որոշեցին չմանրացնել, չտեղափոխել, թող մոնումենտալ իր գեղեցկությամբ հիշեցնի, թե ինչ էր այստեղ առաջ ու ինչ է հիմա։ Նարեկ Գալստյան, Պոստֆակտում։